Ղրղզստանում ՀԱՊԿ արտգործնախարարների հավաքի ժամանակ Լավրովը հայտարարել է, որ Հայաստանը եթե երես թեքի իր դաշնակիցներից, մերձավոր գործընկերներից, հարևաններից, ապա դա հազիվ թե օգուտ տա հայ ժողովրդին։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ արտգործնախարար Միրզոյանը չի մասնակցելու այս միջոցառմանը։ Լավրովի հայտարարությունը ի՞նչ է նշանակում։ Ումից պետք է երես թեքի Հայաստանը, հարազատներից։ Մերձավոր գործընկերներից, դաշնակիցներից, հարևաններից։ Այդ ովքեր են այդ մերձավոր գործընկերները։ ՀԱՊԿ անդամ պետությունները՝ Ռուսաստան, Բելառուս, Ղազախստան, Ղրղզստան։ Ձեր ծիծաղը չի գալիս ձեր հարցի վրա, Նարեկ ջան, դրանց ի՞նչն է մերձավոր դաշնակից կամ գործընկեր։ Այն որ հայ գերիներին ադրբեջանցիները սպանում էին, նույնիսկ մի հատ դատապարտող հայտարարություն չարեցին, այն որ ասում էինք եկեք ՀԱՊԿ-ի սահմանների վրա հարձակում է տեղի ունենում, պարզվում էր, որ Ադրբեջանը ավելի շատ դաշնակից ունի ՀԱՊԿ-ում, քան մենք, եւ ՀԱՊԿ-ը միաձայն ասում էր, որ այդտեղ ոչ մի սահման մենք չենք ճանաչում, որտեղ դելիմիտացված չէ, այդ է մերձավոր դաշնակիցը կամ գործընկերը։